Նախատեսվել է մանկատների շրջանավարտներին 1 տարի շարունակ ամսական հաճախությամբ դրամադրել նվազագույն սպառողական զամբյուղին համարժեք դրամական օգնություն, որի համար 2023 թվականի բյուջեով նախատեսվել է 8,405,000 դրամ գումար, յուրաքանչյուր շրջանավարտի ամսական տրամադրելով 70,000 դրամ, մինչդեռ 2022 թվական բյուջեով նախատեսված էր ընդամենը 450,000 դրամ, յուրաքանչյուր շրջանավարտին տրամադրվում էր մի անվագ ընդամենը 50,000 դրամ։ Շրջանավարտների համար բնակարանների վարձակալու միջոցառման շրջանակում 22 թվականի բյուջեով նախատեսվում է 1 բնակարանի վարձակալման ամսական վարձավճարի չափը փոփոխել 30,000-ից դարձնելով 100,000 դրամ, 1 անցվա վարձավճարը ավելացնելով 70,000 դրամով։ Արդյունքում նշված միջոցառման բյուջեն 2023 թվականի համար կազմել է 12 միլիոն դրամ։ 22 թվականին հատկացված 1,440,000 դրամը չի ծախսվել, քանի որ յուրաքանչյուր շրջանավարտի համար ամսական նախատեսված 30,000 դրամ գումարի չափն անիրատեսական էր, որի պատճառով որևէ բնակարան վարձակալել չի հաջողվել։